Ve pesne. Biz makarna veç. Ay güçlüyüz. Anlayacağım. Hay. Hay, raspatı ne hay ki. Altı bekliyorum. Ուրեմն դու ես դասա դուլուզողը։ Այսօր ինչ օր է։ Այսքան ժողովուրդ բա ինչ են անում։ Մենք ոչ ոչ ունենք դասա դուլի, ոչ գործադուլի, ոչ պատրտելու ես բեմերից։ Ինչողելու ես։ Ինչ։ Բայց ողջունում եք, չէ՞ միաձուլներին։ Միանշանակ ճակատներն էլ համբուրում են։ Դե մի հատ իմ ճակատը համբուրեմ։ Շնորհակալ եմ։ Ոչ Տավուշը, ոչ Հայաստանը։ Ոչ Հայաստանը։